Ատեր Թադևոսյան, ուզում էինք որպես զինվորական, որպես գեներալ ձեր տեսակետ իմանալ, Իսկանդերի հետ կապված, գիտեք, որ հակասական հայտարարություններ են հնչում, գեներալ Մովսես Հակոբյանը նշեց, որ եւ առավել եւս պնդեց, որ Իսկանդերը ամեն դեպքում կրակել է, Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հանդես եկավ հայտարարության, որ Իսկանդերը առհասարակ չի օգտագործվել, հետագայում նաեւ Նիկոլ Փաշինյանը իր ասած այսպես ասած սրբագրեց, որ իրեն ոչ ճիշտ ինֆորմացիա են տրամադրել։ Այ հետաքրքիր է ձեր դիտարկումը, պարոն գեներալ, ի վերջո, եթե Իսկանդերը нашей армии. В общем, мартечика чисто сели. Ամեն դեպքում, պարոն գեներալ, ամեն դեպքում, եթե Իսկանդերը գործարկվեր, մենք չենք տեսնի այն արհավիրքները, որոնք ըստ էության պետք է լինեին Իսկանդերի գործարկման արդյունքում։ Այդեմ, ճիշտ է, պետք է իմանայիք Երևան տնային հա, շատ անհասկանալի չեն կարող, դուք Պարոն գեներալ, եւ նաեւ հետաքրքիր է ձեր դիտարկումը Գենշտաբի ղեկավարի եւ առհասարակ կորպուսի հրամանատարները եւս ստորագրեցին այդ հայտարարության տակ, հայտնի հայտարարության տակ, դուք որպես զինվորական ինչպես եք գնահատում այդ հայտարարությունը, արդյոք սա քաղաքական հայտարարություններ, ինչպես նշում են իշխանական թևի ներկայացուցիչները։ Այսինքն միանում եք այդ հայտարարությանը։ Անպայման, հա։ Ողջունում եք Օնիկ Գասպարյանի հայտարարությունը։ Այո։ Լավ, շատ շնորհակալ եմ ձեզ այնց, պարոն Տեր Թադևոսյան, առողջ եղեք, ստեսություն։ Ստեսություն։